երեք էլի դատարանում էի ու այնտեղ հավաքվածներով ես այսպես զարմանքս եմ հայտնել, ասում եմ անկեղծ ասած, ես տարիներ առաջ երբևէ չեմ մտածել, որ որպես քաղաքացի անընդհատ տարբեր դատարաններում կլինեմ, նաև Երևանից դուրս դատարաններում, որտեղ կգնամ, ասենք, քահանայի են դատում, սրբազանի են դատում, համայնքի ղեկավարի են դատում, նախագահի են դատում, քաղաքական գործչի, լրագրողի, որ գնամ իմ սատարումը հայտնեմ կամ հասկանամ իրականությունը, որովհետև ես ոչ իրավաբան լինելով, ես փնտրում եմ այդ արդարությունը կամ արդարադատությունը մեր երկրում եւ իրականում ուզում եմ հասկանալ արդյոք նախ բացի այն որ կա թե չկա իրավական համակարգ Հայաստանում բացի այդ իրավական համակարգը ինքը անկախ է թե ի վերջո մի մարդ այսպես փայտիկը վերցրել է ու տակը ինչ որ մի մարդկանց խումբ որոնց անունն է իրավական համակարգի ներկայացուցիչներ ինքը ուղղակի խաղացնում է Ինչու եմ այս ամենը ասում, որովհետև անկեղծ ասած, երբ երկրի ղեկավարին կամ Ալենին եւ այդպես, հա, իրենց այդ շրջապատին, վերջին օրերին հատկապես կամ ժամանակներում իրենց խոսույթը, կեցվածքը, հայոյանքները, պահվածքը տեսնում եմ, անկեղծ ասած, իմ մոտ հարց է առաջանում կամ հա արցախցիների մասին այդ իրենց արտահայտությունները, այդ չգիտեմ բացահայտումները, որ իրականում այո իրենք հրահրել են այս ամեն ինչ որ մեր տեղի ունեցել։ Մի խոսքով չխթվարկեմ երկար կտևի, ես մտածում եմ, եթե իրականում Հայաստանում գոյություն ունի իրավական համակարգ, ապա կարծում եի, որ պիտի առնվազն կամ ԱԾ-ն, հա, ինչպես դու ես ասում, այդ մարդկանց արդեն տարած լինեին համապատասխան բաժիններ, գործեր հարուցված լինեին, քննային այդ գործերը, հայտնաբերեին նկատողություն անեին, էլ չշարունակեին։ Ես ուզում եմ հասկանալ, ես ուզում եմ ձեր մասնագիտական կարծիքը, որտեղ մենք բոլորս ամեն ինչի մասին կարծիք ունենք, բայց կարևոր է մասնագիտական, հա, գոյություն ունի Հայաստանում արդարադատություն, գոյություն ունի անկախ իրավական համակարգ եւ իրավաբանություն ըստ էության։ Եկեք մի փոքր միգուցե պատասխանս երկար ստացվի, բայց ոչինչ դուք ասեք, բայց ես ասում եմ, այն ինչ որ ես կասեմ, դա իրավաբանների համար չի, այլ հասարակ քաղաքացու համար է, որը որ արդարադատություն բառը լսելով ինչ որ մի կոնկրետ մի բան է պատկերացնում։ Տեսեք, օրինակ ռուսերենում երկու հասկացություն կա, որոնք որ տարբեր անուններ ունեն, կա յուստիցիա եւ կա պրավասուդիե։ Հայաստանում պատմականորեն հենց մեր լեզուն, մեր լեզվամտածողությունը այնպես ա եղել, որ այդ երկուսը միացել են մեկ բառի մեջ, արդարադատություն։ Հա, յուստիցիա ասածը նրանք հեռու չեն իրարից, դրանք շատ մոտիկ են իրար եւ արդարադատությունը, դատական արդարադատությունը, այն յուստիցիայի մի մասն է, բայց դրանք տարբեր են իրանց կիրառման մեջ։ Առաջի justus արմատը, լատիներեն արմատը, դա արդար արմատն է, հա, յուստիցիան, հա, դրանք արդեն միևնույն արդարությունն է, բայց դրա մեջ մտնում են ոստիկանությունը, դատախազությունը, քրեակատարողական հիմնարկը, ԶԱԳՍ-ը, հա, այդ արդարադատության նախարարության բոլոր վարչությունները, որ գումարեք իրար, այդ համակարգը, այդ թվում դատարանները, դրանք մտնում են այդ յուստիցիայի մեջ, այդ արդարադատության համակարգի մեջ։ Իսկ դատական համակարգը ուրիշ է եւ ամենամեծ տարբերությունը, հա, որ ասացի, նման են իրար, բայց տարբերվում են։ Արդարադատության այդ մեծ համակարգը դա գործադրի մի մասն է։ Իսկ դատական համակարգը դա իշխանության առանձին ճյուղ է եւ լրիվ անկախ եւ պետք է կապ չունենա։ Հիմա այն ինչ որ դուք ասում եք, դա յուստիցիայի մեջ է մտնում, դա այն արդարադատության մեջ է մտնում, որը որ գործադրի մի մաս է։ Բայց դրանից հույս չունենանք ուրեմն։ Հեսա դրան եմ գալիս։ Եվ ամենակարևորը, երբ որ չեմ իմանում պատմականորեն առաջին անգամ որ պետությունն է առանձնացրել դատական իշխանությունը առանձնացրել է գործադիրից եւ օրենսդրից, այդ պահից սկսած
դատարանը դարձել է ոնց որ նոր Սյուզին ասեց, այդ իտոկ տվողն է դառը։ Եվ այդ պահից դրանք շատ կարևոր են դարձել։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Այդ քաոս ասածը դա գործադրի ինչու մի մասն է, հա, այդ յուստիցիայի մի մասն է։ Դրանք քրեական վարույթ նախաձեռնելը, հետո մեղադրանք առաջադրելը, հետո գործը քննելը, հետո ուղարկել, հետո խափամամիջոց, հետո ոդկին բրասլետ կամ քրեակատարողական հիմնարկ եւ այլն։ Այդ են շոուի մասն է, որը որ ապահովում է գործադիրը։ Քաղաքական բովանդակությունը։ Բովանդակությունը նա է հասնում։ Երբ որ այդ փաթեթավորած այդ ամենը գալիս է արդեն դատական համակարգ, դատարանը պետքա իր խոսքն ասի, հա, վերդիկտ իր տա։ Մեղավոր է, մեղավոր չի, բավարարել հայցը կամ մերժել հայցը, կամ եթե վարչական վարույթ է, նույնպես բավարարել կամ մերժել եւ այլն, այդ process-ի մեջ։ Ստեղ գալիս է այն խնդրը, որը որ այսօր մեր դատական իշխանության գլխին ծառացել է այդ խնդրը։ Այսինքն պատկերացրեք, քաղաքական իշխանություն, որը որ տարիներ շարունակ օպոզիցիա է եղել, հետո ինչ որ զրկանքների մեջով անցել է, չի անցել, էական չի։ Ի վերջո դարձել է իշխանություն, դարձել է քաղաքական իշխանություն, տարիքով մեծ կամ փոքր էական չի, ինչը մի համակարգ է, քաղաքական մի իշխանություն, քաղաքական մի ուժ դարձել է իշխանություն եւ ասում եմ, որ ես պետքա որոշեմ այս երկրում ինչա տեղի ունենալու։ Ով դատվի ու ինչքան դատվի։ Ես եմ որոշելու։ Ու ինչը մի պահ տեսնում է, որ հայտնվել է մի դատավոր, որը որ ասում է, ինչ չի հետաքրքրում քո կարծիքը, ինչի հետաքրքրում քո պայքարը, ինչի հետաքրքրում քո անցած ճանապարհը, այն զրկանքները, որը որ անցել ես, ես ղեկավարվում եմ բացառապես օրենքով եւ իրավունքի գերակայության սկզբունքով։ Այստեղ այդ քաղաքական իշխանությունը, որը որ երկարատև պայքարից հետո հասել է իշխանության, ասում է ոնց, այդ երիտասարդ կամ տարիքով դու չպետք է որոշես, ես պետքա որոշեմ, որովհետև ես ուժեղ եմ, որովհետև ես ունեմ ԱԱԾ, ես ունեմ դատախազություն, ես ունեմ իմ բիլակը ուժեղա, ես կարամ ինչ ուզենամ անեմ։ Ես հայոյել գիտեմ։ Ու սկսում է դատական իշխանություն, դա մենակ այս մեր Հայաստանի խնդրը չի, ամբողջ աշխարհով է տենց եղել։ Ուղղակի են քաղաքական ուժերը, որոնք որ գալիս են իշխանության եւ քաղաքական կամք են ունենալ արդար եւ ազատ անկախ դատական իշխանություն, նրանք կարողանում են հասնել դրան։ Բայց ցավոք սրտի մի բան եկեք արձանագրենք, հա, այս պահին արձանագրենք, դուրս գանք այս մեր արդարադատություն, թե արդար դատաքննություն, հա, այդ սկզբունքներից, որ մենք փորձենք մի պահ եկեք մոռանանք, հա, դնենք մի կողմ ու տեսնենք աշխարհում ինչ է կատարվում։ Այսօր միջազգային աշխարհակարգն է փոխվում։ Այսօր դուք տեսնում եք ինչ է անում Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը իր երկրի, որը որ ամերիկյան հպարտությունն է արդարադատությունը, տեսեք ինչա ոնց է արտահայտվում Ամերիկայի գերագույն դատարանի դատավորների նկատմամբ, որոնք որ որոշում են ընդունել, որը Թրամփի դուրը չի գալիս։ Ամենաանպարկեշտ բառակապակցություններով ու արտահայտություններով, վիրավորական բառերով, բայց չի կոտրվում ամերիկյան արդարադատությունը։ Որոշումը կայացրել է վերջնական է ու կատարման ենթակա։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահան, որը որ այդ իմ ասած սկզբունքով, հա, ինքը երկար պայքարել է, զրկանքների մեջով անցել է, մեծ ձայներով հասել է իշխանության, դարձել է երկրորդ անգամ դառնում է նախագահ, մեծ պայքարից հետո ստիպված է ընդհանրապես հանրային դաշտում վիրավորանք, հայհոյանք, քննադատություն, բայց սուս ու փուս գլուխը կախ կատարել, որովհետև համակարգը աշխատում է։ Որտեվ ինստիտուտներն են ամուր։ Այո, ինստիտուտները աշխատում են։ Այդ իսկ պատճառով մեզ մոտ ինչի չի ստացվում, որովհետև մեզ մոտ այդ ինստիտուտը չի աշխատում։ Մեզ մոտ մի հատ բոյից հետո, հա, կոպիտ ասած, հա, մի հատ հայհոյանքից հետո, մի հատ ֆրազայից հետո, որ կա Հայաստանում դատավոր, որը որ վնգստալով չի անի իմ ասածը կամ պատերի տակ վնգստացող դատավորներ, տեսեք ամբողջ համակարգը բացառությամբ 5-10 հոգու ամբողջ համակարգը կոտրվեց։ Եվ այսօր մենք ցավոք սրտի ունենք գործադրի հպատակված դատական իշխանություն։ Մեր ամբողջ խնդրը դրանում է կայանում,
որ այսօրվա քաղաքական իշխանությունը չի տարբերում գործադրի ֆունկցիան արդարադատություն իրականացնելու կամ տարբերում է ուղղակի այսպես պիտի լինի։ Էդ եմ ասում։ Տարբերում է։ Տարբերում է, վստահ եմ, որ այն առնվազն պետության եւ իրավունքի հիմունքներ առարկան դպրոցում անցել են, սահմանադրությունը կարտացել են, հասկացել են, որ սրանք պետքա տարբեր լինեն։ Ուրիշ մի բան ասեմ։ Եվ եվրոպական դատան եւ եվրոպական շատ կառույցներ մի քանի անգամ նշել են եւ դա հանրային դաշտում փաստաթղթեր են, դրանք կարելի է հասանելի են, որ նրանք նշում են, որ դատական իշխանություն, գործադիր իշխանություն, կոնֆլիկտը դա նորմալ երևույթ է, դրանք պետքա կոնֆլիկտ ունենան իրար հետ։ Դատական իշխանություն, օրենսդիր իշխանություն, կոնֆլիկտ պետքա լինի։ Գործադիր իշխանություն, օրենսդիր իշխանություն, կոնֆլիկտ պետքա լինի իրար մեջ, որպեսզի հաղթի ազնվությունը, արդարությունը, ի վերջո հասարակությունն ու ժողովուրդը։ Այսօր մենք տեսեք դատական իշխանություն, գործադիր իշխանություն ու օրենսդիր իշխանություն զրո կոնֆլիկտ ունենք։ Դա նշանակում է, որ կոնֆլիկտը ժողովուրդ ու դատական համակարգ, իրավական համակարգ։ Ում է հետաքրքրում դա։ Չէ, գիտեք, ես որպես քաղաքացի իմ համար միշտ ես զուսպ եմ ինձ պահում, որովհետև ամեն դեպքում ես իմ համար օրենքը կարևոր է, մանկավարժական բացողում չունեք։ Չունեմ այդ առում։ Բայց գիտեք, ես վատ եմ զգում, երբ իմ հայրենակիցները արդեն ծայրահեղ վիճակում հայտնված, իրենք դատավորին վիրավորական խոսքեր են հնչեցնում, դատավորը այսպես անհողդող հայացքով, ոչ մի բան չարտահայտող հայացքով։ Որովհետև այդ դատավորը ինքը պատրաստ արքեպիսկոպոս դատի մի նախադասության համար։ Որովհետև մենք ամեն դեպքում այն դաստիարակությունն ենք ստացել, որ դատավորը դարդարության։ Ես վստահ եմ, որ դա կոտրվելու արդյունքում է։ Ես վստահ եմ, որ երևում է դա, ճիշտ է, երևում է դատավոր, որը որ ուրախությամբ հպատակվում է գործադրին։ Ճիշտ է, Սյուզի, ես չկա տենց դատավոր։ Ես երկար տարիներ աշխատել եմ Հիմա Մասիս Մելքոնյանը հպարտությամբ է ծառայում, թե կոտրվելով է ծառայում։ Կոտրվելով, միանշանակ։ Հիմա հեշտ է կոտրվում, բայց կոտրվելով է ծառայում։ Սյուզի, բոլորը։ Ես անուններ տալիս եմ, օրինակ Աջապահյանին դատապարտող կինը, որը 4 երեխա ուներ, եւ որի ամուսինը պարզվեց ոստիկան է, նա հպարտությամբ էր դատապարտում։ Ի վերջո պատմական ես չգիտեմ ում մասին եք ասում, բայց ես վստահ եմ, որ այդ քայլերը, որոնք որ դուք նշեցիք, հա, նրանք հեշտությամբ չեն տրվում։ Բայց օրինակ չկա։ Սյուզի, դա ընտրության հարց է, բայց չէ, եկեք ընդունենք, որ դուք չեք ընտրել այդ ճանապարհը։ Ես ուզենայի, ես կընտրեի այդ ճանապարհը եւ ես խոսում ենք արժանապատվություն ունենալ եւ չունենալու մասին, անկախ համակարգի։ Կարիերիստները այնքան շատ են, որ պատմություն կարան տրորել։ Կարիերիզմի մասին չի է խոսքը։ Այստեղ արժեքների Չէ, ոչ էլ արժեք, ասма կոտրվել։ Կոտրվել նշանակում արժեք ունի, բայց կոտրվել է։ Կոտրվել նշանակում ինքը արժե համակարգ ունի, բայց կոտրվել է։ Օրինակ կարևոր բան ասես Պարթազարյանը։ Վստահ եմ ունեն եւ կոտրվել են։ Ես Մասիսին անձնապես ճանաչում եմ։ Հիմա ինչ անենք, որ իրանց հետ բերենք։ Այդ կոտրվածությունից հանենք։ Ցավոք սրտի ես վատ նորություն ունեմ եւ ինձ համար եւ ձեր համար դա հնարավոր չի։ Մենք լրջագույն դատական ռեֆորմի կարիք ունենք։ Լրջագույն դատական ռեֆորմի կարիք ունենք եւ այդ արդեն մի անգամ կոտրվածը նույնիսկ եթե հետ բերենք, մյուսի ձեռքում կոտրվի։ Մենք պետք է նոր դատական իշխանություն ձևավորենք։ Միգուցե նախին այսօրվա դատավորներից մարդիկ ներառվեն, բայց անպայման պետք է լինի ինչ-որ մի հանձնաժողով, որը որ ոչ իրավական դաշտում վերդիկտ կտա, ասի, այ դու կոտրվել ես, դու չես աշխատելու այլևս։